Արևմտյան շոու բիզնեսի ամենահայտնի զույգերից մեկը երգչուհի դերասանուհի Ջենիֆեր Լոպեսը եւ դերասան պրոդյուսեր Բեն Աֆլեքը մոտ 1 տարի փնտրտուկներից հետո վերջապես գտել են տուն, այն գտնվում է Բևերլի Հիլզում։ Զույգը 60.85 միլիոն դոլար կանխի գումարը փոխանցել շքեղ առանձնատան համար, գործարքն իրականացվել է ընդամենը 1 շաբաթում։ Առաջին անգամ առանձնատունը վաճառքի ամբել 2018 թվականին 135 միլիոն դոլարով, բայց գինը կրճատվել է գրեթե կիսով չափ։ Այն ունի 12 ննջասենյակ եւ 24 լոգարան, 12 մեքենաների համար նախատեսված ավտոտնակ, մարզասրահ, հյուրատուն, պարկ, կինոթատրոն, մառան, շոգեբաղնիկ, մերսման սրահ, վարսահարդարման և մատնահարդարման սրահներ, լողավազան։ Դե եթե հողը արդեն ձեռք եք բերել, կառուցապատման վարկը մենք կտրամադրենք։ Իսկ բնակարանը մեր հարկավոր է գրավադրել։ Դրա կարիք չկա։ Վարկը տրամադրվում է միայն հողի գրավով, փուլային տարբերակով։ Իսկ եկամտահարկի վերադարձը ուժի մեջ է։ Այդ առումով կարող եք հանգիստ լինել։ Եկամտահարկի հետ վերադարձի օրենքը գործում է։ Մեկ էլ կհարցնես, բանկերին մանմենակ պաշտոնական աշխատավարձ են նայելու, ախպերս Ամերիկայից ամեն ամիս ինձ լավ օգնում է։ Իսկ միայն մենք հաշվի ենք առնում ձեր եկամտի բոլոր ախպերները, թե աշխատավարձ, թե բիզնես գործունեություն և իհարկե եղբայր Ամերիկայից։